հա, Fly One-ի պատմությանը, որը մեզ ավելի մանրամասն կպատմի Սամվել Տաթևոսյանը, բայց մի քիչ ուզում եմ հիշեցնեմ ով է Սամվել Տաթևոսյանը։ Սամվել Տաթևոսյանը մեր հայրենակիցն է, որը այս պահին գտնվում է Դուբայում եւ երբ որ Դուբայի Էմիրատի մասն է խոսքը գնում թե քաղաքի, սկսում է ռմբակոծությունը, նա տարածում է հայտարարություն առային, որ ցանկացած հայ, ով ունի խնդիր կամ ով ունի աջակցության կարիք, կարող է դիմել Սամվելին եւ նա այդ աջակցությունը կմատուցի, այսինքն կօգնի այդ մարդկանց, ով որ կարիք ունեն։ Ավելն ասեմ, երբ որ պետական ահաբեկիչները եկել էին ու այս տաղավարը մաքրել էին, կամերաներն էին տարել, լուսավորությունն էին տարել, անգամ շտատիվներն էին տարել, համակարգիչներն էին տարել, Սամվել Տաթևոսյանի օգնությամբ այս տաղավարը վերականգնվեց, այսինքն շատ կարճ ժամկետում գնվեցին կամերաներ, լուսավորություն, շտատիվներ եւ այլ, որ մենք կարողանանք շարունակել իմնեմնիմի բանը ընթացքը շարունակենք եւ իհարկե գերագույն շնորհակալություն Սամվելին։ Եվս մեկ անգամ շնորհակալություն հայտնենք այդ համատեքստում։ Ու Սամվելը այսօր մեզ տվել է հարցազրույց on-line եղանակով եւ մի քիչ ուշ մենք կմիացնենք ձեզ նրա պատմածը, բայց դրա հետ կապված շատ հետաքրքիր պատմություն է Fly One-ի մասին։ Ես չգիտեմ ինքը պատմում մանրամասներ չի, չեմ ուզում մի քիչ առաջ ընկնեմ, որ Սամվելի խոսքը հետաքրքիր լինի, էլի։ Ես այսպես ասած որոշակիորեն ներկայացնեմ Սամվել Թադևոսյանը, ինչպես Արմինը նշեց, այն անձնավորությունն էր, ով հրապարակային կերպով պատրաստակամություն էր հայտնել, աջակցություն հայտնել տվյալ իրավիճակում գտնվող բոլոր հայրենակիցներին, ովքեր լայնածավալ ընթացող պատերազմի շրջանակներում գտնվում էին այդ գոտում, եւ ինչն էր հետաքրքիր, որ ինքը առաջարկել էր $180,000 շրջանակներում բորդ, որը որ սրանք չէին ընդունել եւ ըստ էության տեղ ունեցել հետեւյալը, որ հիմա Հայաստանի Հանրապետության քաղաքացիները, ովքեր որ գտնվում են այդ ռազմական գործողությունների գոտում, ստիպված են օգտվել Fly One կոչվող ընկերության ծառայություններից, որը որ մեկ տոմսի գինը տատանվում է այդտեղ $1,500 շրջանում։ Այսինքն, բայց պատկերացրա էլի։ Այսինքն դաժե այս նեղ մաջալին, որ պետությունը ինքը պետքա բորտը ուղարկեր անվճար իր քաղաքացիներին հետ, բերեր տենց անում է ամբողջ աշխարհը։ Նրանք հերիք չի փող են վերցնում այդ մարդկանց, մի բան է փող են աշխատում, որովհետև փաստորեն, եթե մարդիկ հնարավորություն ունեն, ասենք $400, $500, $600 գան հասնեն տուն, Fly One-ով իրանք պետք է վճարեն $1,500, որ գրզոն իր եկամուտը պետք է ստանա, բա ոնց։ $180,000 բորտի շրջանակներում մաքսիմում պետք է լիներ այդ երևի $400-500 էլի։ Դե մինչև ամեն դեպքում 1500-ից կրկնակի քիչ կամ եռակի քիչ։ Բայց պետությունը ասել է չէ, մեզ այդ բորտը պետք չի, մենք մեր բորտը ունենք, ուղարկել են Fly One-ը, որը $1,500-ով այդ մարդկանց պատրաստ է բերի տուն։ Ու ինչն էր հետաքրքիր, մամուլում արդեն տեղեկությունները որ եղան, առաջին թռիչքը Դուբայից Միացյալ Էմիրություններից որ գալիս էր Հայաստան, մամուլում գրվում էր, որ կիսադատարկ են գալիս։ Հա, որովհետև մարդիկ այդքան փող չունեն տան տոմսը։ Եվ մարդիկ գերադասում են մնան պատերազմի գոտում եւս մի քանի օր ավել,
քան թե այս խայտարակությանը ենթարկվեն։ Ну, ես իրան շատ լավ հասկանում եմ, որովհետև որ մենք գնում ենք հանգստանալու, ու ստիպված ենք ինքնաթիռ նստենք, որ ասում են fly one ավելի էժան է, ասում ենք չէ, թանկ, բայց ոչ fly one։ Ես fly one-ով չեմ երթևեկում սկզբունքորեն եւ ավելի լավ է մի քիչ ավել վճարեմ ցանկացած ուրիշ ավիակամպանիայով թռնեմ, բացի fly one-ից, ու դրա մասին գիտեն մեր բոլոր ընկերները, անգամ fly one-ի աշխատողները։ Ասում են մեր մոտ ակցիա է, բան ասում ենք ոչ մի դեպքում դու ուզում ես թռի fly one-ով, ես թռնելու եմ, չգիտեմ, մեկ ուրիշով։ Լավ, ինչևէ, ինձ թվում է ժամանակն է հիմա միանալ Տաթևոսյան Սամվելի ինտերվյուին եւ ինքը ավելի մանրամասն կպատնի տեղի ունեցածի մասին եւ դրանից հետո մենք կդիմավորենք մեր առաջին հյուրին։